Կապանի թիվ 7 հիմնական դպրոցի ընդմիջումը սովորականից տարբերվում էր։ Ֆրանկոֆոնիայի օրերի շրջանակում 9-րդ դասարանի աշակերտները դասակի նախաձեռնությամբ ֆրանսիական քաղցրեղենի ցուցահանդես վաճառք էին կազմակերպել։ Մենք մեր դպրոցի երեխաներին ծանոթացնելու ենք ֆրանսիական արվեստին, երաժշտությանը եւ խոհանոցին, որպեսզի բարելավենք հայ-ֆրանսիական հարաբերությունները։ Սեղանի զարդը, կրուասանը ֆրանսիական խոհանոցի այցեքարտերից է։ Աշակերտները կարողացան պատրաստել շատերի սիրելի քաղցրավենիքը։ Ճիշտն ասած, առաջին անգամ ենք պատրաստում, մեր մոտ ներշնչանք կար, որ չի ստացվի, ճիշտը առաջին անգամ մի քիչ լավ չստացվեց, բայց արդեն երկրորդ անգամից ամեն ինչ նորմալ էր։ Կրուասանը հիմնականում մատուցում են սուրճի հետ, որը նույնպես մեր ցուցահանդես վաճառքի գլխավոր մի մասն է կազմելու։ Կազմակերպիչի խոսքով դպրոցականների համար սա լավ փորձառություն էր մասնագիտական կողմնորոշման և նոր հմտություններ ձեռք բերելու տեսանկյունից։ Միտքը աշխատանքի հետ ստեղծել բիզնես և այդ բիզնեսից արդեն ստանալ շահույթ, որը կլինի փոքրիկ բիզնես նախագիծ, որից իրենք միգուցե հետագայում շատ հաջողված բիզնեսմեններ կդառնան, այսօր հիմք հանդիսանալով իրենց մտքերի իրագործման համար։ Վաճառքի հասույթը աշակերտները կփոխանցեն դպրոցի ֆոնդին, այն կօգտագործվի անհրաժեշտ գույք գնելու նպատակով։